Գլուխները կորցրին, երկիրը սնանկացրին, միլիոնը տարան, հիմա էլ ճաղատ գլխով ամպագորգոր վերլուծություններ են անում։ Գլուխները հարստացան և հարստացան համապատասխանաբար, և համապատասխանաբար աղքատացավ երկիրը։ Պատիվ ունեցող գլուխները աստղային ժամ ունեցան կառավարությունում և համապատասխանաբար կորցրին գլուխները։ Ոմանք գլուխները կորցրին կազինոներում տանուլ տալուց, համապատասխանաբար կորցրին նաև երկրի բյուջեն և ժողովրդին թողեցին 7 միլիարդ արտաքին պարտք։ Համապատասխանաբար ժողովուրդը ոտքի ելավ և գլխատեց երկիրը կեղեքող դևերին։ Եվ անգլուխ ձիավորները համապատասխանաբար պահանջեցին ժողովրդի կողմից ընտրված վարչապետի հրաժարականը։ Մի կանացի գլուխ կերավ հացբերողի գլուխը, մեկ այլ ազնիվ, բայց շատ սոված մարդ մեկ գլխով չբավարարվեց և մարտի 1-ին 10 մարդու գլուխ կերավ։ Համապատասխան մեկ ուրիշ գլուխ կազինոներում կորցրեց գլուխը, համապատասխանաբար սպառնաց մարտի 1-ով մի ամբողջ հայ ժողովրդի։ Այսօր էլ գլուխ գործոցները խուճապի մեջ են, չեն կարողանում լուծել Փաշինյանի առաջարկած գլուխ կոտրուկը, իսկ ժողովուրդը հրաժեշտ է տվել Կիկլոպներին և Կիկլոպյան դարաշրջանին։ Ժողովուրդը նոր Հայաստան ունի, նոր առաջնորդ, ում թիկունքին կանգնած է մի ամբողջ միասնական հայ ժողովուրդ։ Մենք հաղթահարել ենք հանրապետական կոչված համաճարակը, կհաղթահարենք նաև կորոնավիրուսը։ Իսկ վերադարձ ակնկալող հանրապետականները լավ կանեն գլուխներն առնեն ու հեռանան Հայաստանից։ Հայաստանը հայի համար է, Հայաստանը հայի երկիրն է, և ոչ ներքին, ոչ էլ արտաքին թշնամին տեղ չունի Հայաստանում։ Հայն է Տերը Հայաստանի, այն հայը, որը 2 տարի առաջ մերժել է հանրապետական կոչված բռնապետերին։